Go. Սիրելի հայրենակիցներ, արդեն տեղյակ եք, որ այսօր Ադրբեջանը հերթական ցեղասպանական հարձակումն է գործել Արցախի ժողովրդի վրա, արդեն 9 ամսյա շրջափակումից, հյուծումից, սովամահությունից հետո։ Եվ սա ցեղասպանության արդեն արյունալի փուլն է սկսվել, նախքան այդ ոչ արյունալի փուլն էր սովամահության միջոցով։ Ցավոք սրտի մենք ունենք տասնյակ զոհեր և վիրավորներ և զինվորականների և քաղաքացիական անձանց շրջանում։ Քաղաքացիական անձանց շրջանում իմ տեղեկություններով արդեն 26 վիրավոր ունենք, որից 11-ը երեխա, 2 զոհ ունենք, որից 1-ը երեխա։ Զինվորականների մասով պաշտպանության բանակը կտեղեկացնի։ Իմ խորին ցավակցություններն եմ հայտնում բոլոր զոհվածների հարազատներին, իսկ վիրավորներին շուտափույթ ապաքինում եմ մաղթում, իսկ մեր ժողովրդին համբերություն և տոկունություն, վստահ եմ, որ սա էլ կհաղթահարենք։ Բայց ես կուզեի մի քանի կետ առանձնացնել, թե այս պահին հայերը, Հայաստանի Հանրապետությունը ինչով կարող են մեզ օգնել, իմ պատկերացմամբ առնվազն։ Նախ և առաջ պետք է արձանագրեմ, որ առնվազն իմ վերլուծությամբ այս շրջափակումը, պաշարումը, սովամահությունը, մի գուցե նաև ռազմական ագրեսիայի միջոցով ցեղասպանությունը կարմիր ներողություն, կանաչ քարտ է ստացել և Ռուսաստանի, և ԱՄՆ-ի, և Եվրամիության կողմից, եթե ոչ ուղղակիորեն նրանցից ոմանց կողմից կամ մեկի կողմից, ապա առնվազն անուղղակիորեն նրանք շատ լավ գիտակցում էին, թե ինչ քայլի են գնում, որովհետև բոլորը պարտադիր կերպով, բոլորը մեզ մղել են և առ այսօր մղում են դեպի ադրբեջանական հպատակեցման և ցեղասպանության, քաջ գիտակցելով, թե դեպի ուր եմ մղում, դեպի ցեղասպանության եմ մղում։ Եվ այստեղ շատ կարևոր է ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների դիրքորոշումը Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու, նշաձողը մեծ չափով իջացնելու, նույնիսկ ինքնորոշման իրավունքի մասին չխոսելու, հստակորեն հիմք են տվել, մի գուցե նաև առիթ են տվել այս 3 ուժերին, որպեսզի մեզ մղեն դեպի ադրբեջանական հպատակեցում և ցեղասպանություն։ Եվ այստեղ Հայաստանի Հանրապետությունը մեծ անելիք ունի իր ռազմավարական մեծ սխալը ուղղելու համար։ Առաջին, Հայաստանի Հանրապետությունը պետք է դիմի անհապաղ կերպով ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին, ծանուցի, որ ցեղասպանություն է ընդանում ցեղասպանության կոնվենցիայի բոլոր կետերով, առնվազն 2-րդ, 3-րդ կետերով Արցախում և իր միջազգային պարտավորությունների շրջանակներում, պարտավոր է նաև իդեպ ներպետական պարտավորությունների շրջանակներում, պարտավոր է առավելագույնս անել Արցախում ցեղասպանությունը կասեցնելու և այնուհետև Արցախի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը ապահովելու, պաշտպանելու համար։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է անապաղ կերպով հայտարարի, որ հաշվի առնելով ցեղասպանական քաղաքականությունը և հենց ընթացող արյունալի և սովամահության կերպով դրսևորվող ցեղասպանությունը որևէ կերպ չի պատկերացնում Արցախի ժողովրդի հպատակեցումը և իրավունքների ու անվտանգության պաշտպանությունն ու ապահովումը ադրբեջանական լծի ներքո։ Հետևաբար ճանաչում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը և ամեն ինչ անելու է Արցախի ժողովրդի արտաքին ինքնորոշման իրավունքի պաշտպանության և առաջ մղման ուղղությամբ։ Երրորդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է անապաղ կերպով դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, Ֆրանսիայի և այլ համախոհ երկրների միջոցով անհապաղ հրատապ նիստ հրավիրելու և գործնական և կոշտ բանաձև ընդունելու, որտեղ գործնական միջոցներ կկիրառվեն Ադրբեջանի դեմ, այդ թվում հստակ պատժամիջոցներ, այդ թվում միջազգային ինտերվենցիայի հնարավորություն, թե անվտանգային, թե քաղաքական, թե հումանիտար, որովհետև ակնհայտ է, որ ռուս խաղաղապահների անվտանգության երաշխիքները ընդհանրապես արդեն չեն գործում, նույնիսկ ռազմական առումով չեն գործում։
4-րդ Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին հորդորում եմ բոլոր հնարավոր ձևերով, այդ թվում զանգվածային ակցիաներով, ձեր կամքը դրսևորեք, որ բոլորը տեր եք Արցախի ժողովրդին եւ ամեն ինչ անելու եք Արցախի ժողովրդի պաշտպանությունը ապահովելու համար եւ հարկադրելու Հայաստանի Հանրապետության իշխանություններին իմ նշած բոլոր քայլերը եւ միգուցե նաեւ այլ քայլեր կատարելու, որպեսզի պաշտպանեն Արցախի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը եւ կասեցնեն ցեղասպանությունը։ Իդեպ, այստեղ նշեմ իլերումն, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է դիմել նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան ցեղասպանության կոնվենցիայով ցեղասպանություն ընդանալու վերաբերյալ Ադրբեջանի մասով հստակ որոշումներ կայացնելու համար։ Սա էլ լրացուցի չնարավորություն է։ 5-րդ, Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցները պետք է կարող են ադրբեջանական ներողություն, ՄԱԿ-ի 5 անդամ, 5 մշտական անդամ բոլոր երկրների դեսպանատները շրջափակեն, լրիվ պաշարման ենթարկեն եւ պահանջեն գործնական միջոցներ, թե անհատապես, թե հավաքական առումով պաշտպանելու Արցախի ժողովրդին եւ կասեցնելու ցեղասպանությունը։ Եվ 6-րդ, Սփյուռքի մեր հայրենակիցները բոլոր իրենց երկրներում պետք է մասսայական ակցիաներ անեն, շրջափակեն կառավարությունները, արտաքին գործերի նախարարությունները եւ պահանջեն օր առաջ գործնական քայլեր, ոչ թե հայտարարություններ, այլ պատժամիջոցներ, անհատական եւ հավաքական, եւ հնարավորինս ստանան բոլոր պատժամիջոցները, հետո նոր ճշմարիտ միջոցները կասեցնեն, կանգնեցնեն։ Սփյուռքը ունի մեծ ներուժ, որը շատ չնչին չափով է օգտագործվում Արցախի պաշտպանության համար։ Սիրելի հայրենակիցներ, այլևս ժամանակ չկա, սա Արցախի վերջի սկիզբն է։ Խնդրում եմ, բոլորը տարեք ձեր առավելագույնը, ձեր եղբայրներն ու քույրերը, ձեր զավակները, ձեր մայրերն ու հայրերը մորթվում են այստեղ, ձեր հայրենիքն ու արժանապատվությունը մորթվում է այստեղ, ձեր անվտանգությունն ու ինքնությունը մորթվում է այստեղ, եւ դուք լռում եք այդտեղ, խնդրում եմ, կանգնեք եւ պահանջեք աշխարից ու Հայաստանի Հանրապետությունից անել առավելագույնը, ոչ մի զսպվածություն, ոչ մի կաշկանդացություն, ձեր հարազատները, ձեր ինքնությունը մորթվում են այստեղ, հաջորդ ցեղասպանությունը տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետությունում։ Իզեն, ի կոչ, ի գործ, եւ մի եղեք կույր, ոչ ոք։